Բարի ձեզ, Արմիճան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատում հաղորդաշարն է։ Խոսելու ենք Արմիճան Հայաստանի պատմական հուշարձանների, դրանց սպառնացող վտանգի եւ մեր անելիքների մասին։ Արմիճան Հայաստանի պատմական հուշարձանների վիճակը կներկայացնի հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի ղեկավար հուշարձանագետ Սամվել Կարապետյանը։ Բարի ձեզ, պարոն Կարապետյան։ Այսօր խոսելու ենք Արմիճան Հայաստանի հուշարձանների մասին, բոլորս տեղյակ ենք Թուրքիայի եղեռնագործ քաղաքականությունը, որն ուղղված է ոչ միայն հայ ազգի, այլ նաև մեր պատմական ժառանգության, պատմական հուշարձանների հանդեպ։ Բազմաթիվ հուշարձաններ են ոչնչացվել։ Ինչ վիճակ է այսօր մեր հուշարձանները, ինչ վիճակում են։ Առաջինը, քանի առաջ անգամ ձեր Արմիճան Հայաստանի պետական հեռուստատեսության հյուրն եմ, շնորհավորում եմ ձեզ, ինձ բոլորին։ Մարդ միայն կարող էր երազել սրա մասին եւ հիմա իրականություն է։ Ինչ վերաբերում է ձեր տված հարցին, իհարկե շատ լայնածավալ մի երկիր, միայն Հայաստանի Հանրապետության ավելի քան 7 անգամը մեծ հայկի սահմաններում, դեր փոքր հայկը չեմ հաշվում այդ հաշվի մեջ, այսինքն մոտ 210 000 քառակուսի կիլոմետր միայն Արևմտյան Հայաստանի մեծ հայկի բաժինն է։ Եվ դա նշանակում է 7 անգամ ավելի միջին խտություն կա հուշարձանների մեր օրանում, ուրեմն 7 անգամ ավելի հուշարձանների սկզբան է, իսկ Հայաստանի Հանրապետությունում մինչ օրս հաշվարվել է շուրջ 25,000 հուշարձան։ Եթե 7 անգամով ենք ուղղակի բազմապատկում այդ թիվը, որ ենթադրաբար կարող ենք կարծել, որ այդքան եղել է, որտեղ կա միջին խտություն մեր հուշարձանների, եւ ուրեմն մոտ 175,000 հուշարձանի մասին է խոսքը, որ ասենք եղեռնի նախորեին գոյություն է ունեցել։ Ներկա վիճակով, այնքանով որ մեզ հաջողվել է անցած տարիների, արդեն շուրջ 15 տարիների ավելի քան ընթացքում, ուրեմն այցելել բազմաթիվ բնակավայրեր, բազմաթիվ հնավայրեր, տարբեր գավառների տարածքում գտնվող, ընդհանուր տպավորությունը այն է, որ թերևս 2-3% սահմաններում մեծ մասամբ փշրանքների տեսքով դեռևս, ասենք, պահպանվում են, այսինքն հիշատակները աննկարագրելի քանակությամբ պակասել են։ Ոչնչացումը տեղի ունեցել մի քանի փուլերով, հատկապես հենց սկսած իհարկե 1920-ականներից, դեռ իհարկե 15-ից առաջին համաշխարհային պատերազմի տարիներին էլ կորուստներ են ունեցել, հենց ասենք օրինակ Միշոսուկ Կարապետվանքը 1917-ի լուսանկարները կան, արդեն Զանգակատունը ոչնչացված, եկեղեցին կիսավեր, նույն վարագավանքի վիճակներ 17 թվականին արդեն, այսինք կորուստները իհարկե հենց համաշխարհային պատերազմի տարիներին էլ արձանագրվել են, բայց 18-ից հետո, ինչ որ արդեն Թուրքիան հասկացավ, որ իր նվաճածը իրեն է մնալու, եւ մանավանդ 20-ականներից, երբ որ հայաթափ գյուղերը սկսեցին կամաց-կամաց բնակեցվել, եւ ումերով էին բնակեցվում, հիմնականում քրդերով, այն քրդերով, որոնք ուղղակի մի քան տարի առաջ հենց մասնակցել էին հայերի բնաջնջմանը, եւ թե քրդերի այդ սերունդը, որ իրենց հիշողության մեջ մի բան շատ հստակ դրոշմված է եղել, որ հայերը նույնիսկ 18 թվականի գարնան վասպուրականցիների օրինակ, ասենք վերջին գաղթի ժամանակ, չոր արդեն մի քանի անգամ գնացել եկել էին, մի 15-ին, երկու անգամ 16-ին, մի անգամ 17-ին, սա հերթական, այսինքն հայերը էլի հույս ունեին, որ պիտի վերադառնան, բայց անվերադարձ դուրս եկան վերջին 18 թվականին, եւ քրդերը սա շատ լավ գիտեին, եւ ընդհանրապես, այսինքն բոլոր, նաեւ մասամբ թուրքերը, բայց ավելի քրդերը, ճիշտ ասած, որտեղ Արևմտյան Հայաստանի շուրջ 75% քրդաբնակ է, եւ տարեց տարի ի դեպ քրդաբնակ տարածաշրջաններն էլ ընդլայնվում են ի հաշիվ տեղի տված թուրքերի, եւ նկատվում է երևույթ, որ քրդերը անվերջ դեպի հյուսիս են գնում, շրջանները, որ առաջ միայն թուրքաբնակ էին, այսօր արդեն կիսով քրդաբնակ են, եւ կամ շրջաններ, որ ոչ մեկ քուրդ չկար, ասենք Ջորոխի ավազանում եւ այլն, այսօր արդեն ինչ որ ամեն գյուղում մի քանի ընտանիք, եւ ուրեմն 20-ականներից, երբ որ քրդերը փոխադրվեցին իրենց իսկ ջանքերով հայերից պարտված
գյուղերը, առաջին փուլի ավերումները կապված էին նրա հետ, որ իրենք գիտեին, որ վերադառնալու հույսով մեկնած, գաղթած հայերը, ուրեմն իրենց ամեն ունեցվածքը չի, որ իրենց հետ տարել են, ինչ-որ բաներ ուրեմն թաքցրել են, եւ առաջինը հենց գանձ, հայերի գանձերը, հարստությունները, դրամներ, գուցե ինչ-որ մի բան, որ հավանաբար թաքցրել են, դեռ պիտի առաջի փուլում դա գտնեին, եւ ծայր առավ բնակավայրերում ուրպատահի գանձախուզության նպատակով իրականացվող անհաշիվ ավերումներ. 1930-ականների վերջերից եւ մանավանդ երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո, երբ որ նույնիսկ մի շրջան պատերազմի վերջին 45 թվականին կարճե մի ծրագիր, որ հավանական էր համարվում, որ խորթային զորքերը կմտնեն Արևմտյան Հայաստանի տարածք, գոնե Կարսի մարզ առնվազն, եւ բայց դա տեղի չունեցավ, եւ թուրքական իշխանությունները, այս անգամ պետական ծրագրով, որոշեցին այն բոլոր պատմական հուշարձանները, որոնք իրենք իրենց գոյությամբ ուղղակի մատնում են պատմական իրականությունը, ձերբազատվել դրանցից, եւ բանակի ուժի գործադրմամբ 1940-ականների երկրորդ կեսին եւ ամբողջ 50-ականներին Արևմտյան Հայաստան տարածքում փաստորեն իրականացվեց պետական ծրագրով բանակի ուժի գործադրմամբ վանդալական գործողությունների իրարահաջորդ կամ նույնիսկ գահեռ շատ հաճախ, այսինքն նույն տարվա մեջ տեսնում ենք ոչ թե մի տեղ ավերել են, հետո մյուսը չէ, զուգահեռ, ինչպես կոտորածները, երբ որ հիմա մենք նյութերն ենք մշակում, սա փագագծերի մեջ եմ ուղղակի ասում, տարիներ առաջ, երբ որ հայոց ձորգավառի գյուղերի պատմությունն էինք վերհանում, եւ մեզ համար պարզ դարձավ, որ ապրիլի 7-ին է սկսվել, եւ յուրաքանչյուր գյուղում հայերի կոտորածը սկսել է ապրիլի 7-ին, հիմա վերջերս մենք ավարտեցինք Արծիկե գավառի, որ սա արդեն Վանաձճի հյուսիսում է, Արծիկե գավառի նյութերի մշակումը, եւ շատ հետաքրքիր էր մեզ համար, որ Արծիկե գավառի գյուղերի բոլոր հայաբնակ գյուղերի ջարդը սկսել է ապրիլի 7-ին։ Հուշարձաններն էլ նույն ձևով, այսինքն ոչ թե մի գյուղի եկեղեցին այս տարի են պայթեցրել, մի ուրիշ վանք հաջորդ տարի, նորից զուգահեռ աշխատել են տարիներ ամբողջ տարածաշրջանով մեկ, մեր երկիրը բավականաչափ լայնածավալ է, բայց այլ առավել այնքան իր լայնածավալությունը չի, որքան հուշարձանների մեծ խտությունը, որտեղ դարերի ընթացքում ուղղակի մեր նախնիները երբեք ոչ մի ժամ պարապ չեն մնացել, միշտ կերտել են, ստեղծել են, եւ սա հազարամյակների ընթացքում։ Իհարկե, որոշ մոտեցում ունեն թուրքերը իրենց կարճ խելքով, այն ինչ որ քրիստոնեական ընդգծված նկարագիր ունի, ուրեմն ավելի վտանգավորները դրանք են, այս սրանք առաջի հերթին պիտի ոչնչացնեն, եւ այս իմաստով մի քիչ մեր նախաքրիստոնեական հուշարձանները ավելի են պահպանվել։ Այ դրան կհասնենք, եւ այսօրվա վիճակի մասին էլ կցանկանամ մի փոքր խոսենք։ Այսօր ինչ է կատարվում, այսօր շարունակում են այդ ավիրման գործընթացները, գանձագուղերի գործողությունները։ Ես չգիտեմ, արդեն 6-րդ թե 7-րդ սերունդն են քրդերը ապրում, որտեղ իրենց մոտ 17-18 մինչև 20 տարեկան սերնդափոխություն է արդեն։ Մեր նման չէ, որ 40 տարեկան են նոր ամուսնանան, մի հատ երեխա ունենան կամ չունենան։ Ուրեմն 100 տարի անցել, եւ հաշվենք այդ չափով, ամենաշատը 20 տարի, 20 տարի արդեն քուրտ չկա, որ չի ամուսնացել։ Ուրեմն երևի 5-6-րդ սերունդի մեջ են արդեն, եւ ներկա սերնդի ներկայացուցիչները, մենք շատ տեղերում ենք դրան ականատես եղել, տարբեր գավառներում, տարբեր բնակավայրերում քանդում են այն գերեզմանոցի տարածքը կամ երբեմն եկեղեցու տեղը եւ այլն, ուր որ նույն հույսով հարստանալու քանդումներ է արել իր հայրը, իր պապը, իր պապի հայրը, իր պապի պապը, դեռ քանդում են, չեն հանգստացել, արդեն ուղղակի աղացել են մեր երկիրը, իրենք աննկարագրելի տգետ են, ճիշտ ասած, ինչպես որ էին եղեռնի շրջանում մինչև հիմա, որտեղ այն վիհերը, որ երբեմն ասենք մինչև 10-15 մետր խորությամբ տեսնում ենք փորված,
Այսինքն նույնիսկ եթե մարդ ուզեցել է իր ունեցածը պահի այդ գաղթի նախորեին, լավ ամենաշատը կես մետր, չեմ պատկերացնում, ուրի մետր մարդ փորեր մի բան թաքցնելու համար այդ հապճեպ այդ իրավիճակում, քանդում են մինչև երկրին, չեմ ասում, ընդերքն են մտնում եւ հույսով որ պիտի այսինքն անտրամաբանական գանձախույզն էլ մի քիչ ուղեղ պիտի ունենա։ Իսկ անուններ կարող եք նշել, որ այսօր մեզ հայտնի են այդ վանքերը, պատմական շինությունները, բերդերը, որոնք գանձախույզների գործողության արդյունքում վերածվել են։ Օրինակ 2010-ին, երբ որ Դիվաբույնի վանքը այցելեցինք, նավակ էինք վարձել Արթամարի մոտերքից եւ մեզ արդեն Դիվաբույնի վանք չհասած, մենք տեսանք, որ վանքի մոտ ինք անբնակ մի տարածք է, երկու վրաններ կային։ Եվ նաև ավելի ուշ քիչ անց նկատեցինք, որ մի խումբ մարդիկ վանքից վեր լեռնալանջով վազքով լեռնի վեր բարձրանում են, այսինքն փախչում են ակնհայտ։ Լավ, վերջապես եկանք, ասանք ապ, որտեղ դեռ չենք պատկերացնում ինչ կարող է լինել պատճառը, եւ տեսանք, որ երբ որ արդեն մոտեցանք վանքին, այդ հսկա հողաբլուրը, որ տեսանք, հասկացանք, որ ինչ-որ քանդումներ են անում։ Իսկ երբ որ ուզեցինք ներս մտնել, հնարավոր չէր։ Մի կերպ ուղակի վիհ էին փորել եկեղեցու ներսում։ Եթե մեկը անզգուշ ուղակի հանկարծ սայթաքեր ընկներ, վերջացած էր, այսինքն վիհ էին փորել։ 10 թվականն էր դա։ Դրանից հետո արդեն չեմ ունեցել Դիվաբույնի վանքում լինեմ, եւ օրինակ չեմ մանում, որ հիմքերի տակ էին մտել այդ միտեթե երկրաշարժ կամ ինքը այդ պահին կանգուն էր, մազից կախված։ Շատ ուրիշ հնավայր էր, ասենք Դատվանի մոտ կա Թուխ գյուղը, եւ Թուխի մոտ Հիստի Բուստի վանք, այս տարօրինակ անուն է իհարկե, բայց մեր պատմության մեջ մենք նման անուններով շուտ մի պարսիկ է եղել, որ ընդունել է քրիստոնեություն, իր ազգակիցները չեն ներել, սպանել են, եւ հայերը, քանի որ այս պարսիկը հանուն քրիստոնեության են ահատակվել, բայց անունը Հիստի Բուստ, այսինքն պարսկական մի անուն, ուրեմն սրբադասել է, Սուրբ Հիստի Բուստի եկեղեցին կա Թուխ գյուղի հարևանությամբ, մի ժայռի գմբեթին, ուրեմն դրա մոտ նմանապես, սա արդեն 2008-ին էր, որ ականատես եղանք, նորից մի անդունդ էին փորել, մի անդունդ։ Իսկ մեզանից հետո այցելուները 2013-ին այցելուներ են եղել, ֆրանսիացի ամուսիններ կան, որ շատ լավ շրջում են, բավական առաջացած տարիք ունեն, բայց ի պատիվ իրենց ի վիճակի են եւ նպատակամղված, նպատակասլաց երբով շրջում են շատ տեղեր, եւ վաղուց արդեն մենք իրենց հետ կապի մեջ ենք, ես լուսանկարներն էլ սիրով մեզ են տրամադրում։ Եվ մենք էլ մեր ունեցածի հետ համադրում ենք եւ տեսնում ենք, օրինակ, երկու եկեղեցու երկու ճակատները իսկ հանդված են արդեն։ Մինչդեռ 2008-ին ես կանգուն եմ նկարել։ Տարբերությունների իմաստով, օրինակ, տեսեք, Հայոց ձոր գավառում 2004-ին մենք համերաբոլոր յուղերն էինք եղել, երբ որ արդեն հատորը պիտի պատրաստեինք, որոշ տեղեր ավելի լավ տեխնիկա ունեինք, ավելի մի քիչ աչքնել մարդու տարիների ընթացքում ավելի փորձառու է դառնում, եւ որոշ տեղեր ուզեցինք կրկնենք, այն տեղերը, որ ավելի կարևոր հուշարձաններ էինք տեսել, ուզեցինք ավելի լավ սարքավորումներով դրանք նորից ուրեմն։ Օրինակ Հնդստան գյուղ կա, Հնդստան գյուղում 1912 թվականի 10-րդ դարի սկզբի, շատ չեն, սա հնագույն խաչքարերից մեկն է փաստորեն, մի արևի վրա կամուրջ էր, այն որ 2004-ին էի տեսել։ Բացի դա, եկեղեցու հիմքերը կար, դրա մոտ գերեզմանոց, եւ գերեզմանոցում մի քանի սալատապաներ են ասել, եւ մի անշուկ, մի պարս խաչով, նաեւ մի խաչքար։ Բայց որը շատ կարևոր արձանագրություն ուներ, արձանագրությունից իմացանք, որ այդ խաչքարը եղեռնի հուշարձաններ, ընդհանրապես աշխարհով մեկ եղեռնի հուշարձաններ կան, բայց դեպքի վայրում, ասենք եզակի են, եւ 105 հնդստանցիների միատեղ թաղված 1896 թվականի Համիդյան ջարդերի շրջանի վերաբերող հուլիս, ուրեմն ՉԵ անձինք նահատակյալ եւ աստ թաղյալ կան, արձանագրությունը սա էր, ուրեմն հետո իհարկե
տարբերական մամուլից ժամանակի զուգահեռ այդ դեպքի հետ կապված, ուրեմն 4 օր պաշարված դիմադրում են քրդական պաշարմանը, չեն կարողանում քրդերը մուտք գործեն գյուղ, բայց ի վերջո փամփուշներն են սպառվում։ Մյուս կողմից քրդերը խոստումներ են տալիս, որ եթե զենքը վայր դնեք, բան եւ այլ, ոչ թե որ քրդերին վստահել են խոսքը, այլ տարբերակ չէ, միակ եթե 1% կոնե քրդի ազնվությանը կարող էին հույս պահեն դրա վրա, ուրեմն փամփուշները վերջանալուց հետո որոշել են, որ քրդերը մտել են, թե չէ, առանց տարիքի, առանց սեռի խտրության սկսել են կոտորածը, եւ 105 հոգու ուրեմն այդտեղ ամփոփել էին, եւ այդ պարզ խաչքարն էլ փաստորեն հետո մեծ եղերնի հուշարձաններ չկան Արևմտյան Հայաստանում, ուրեմն մեկը չմնաց, որ մի պարզ խաչքար միտեղ կանգնեցնի, ուրեմն այն ինչ որ կա, էլի ուրիշ տեղերում մենք տեսել ենք եղերնի հուշարձաններ, վերաբերում են Համիդյան ջարդերի շրջանին։ Վերջապես այս երկու խաչքարերը այդ գյուղում 2004-ին ես տեսել եմ, եւ ուզում էի, կարեւոր էին, մեկը թեկուզ հինչ էր, բայց պատմական արժեքն էր մեծ, մյուսն էլ գեղարվեստական առումով այդքան շքեղ մի պարզ խաչքար էր, բայց տարեթիվն էր շատ հին, 912 ՆԿԱ հայոց թվականին, եւ ուրեմն քուրդ երիտասարդները ուր որ գնանք, երեխեք, երիտասարդներ անմիջապես շրջապատում են, եւ տեսնում եմ այդ մոտավորապես հիշում է, այսինքն մենք 2013-ին եղանք երկրորդ անգամ, 9 տարի անց 2004-ին առաջի անգամ, եւ չեմ ճարում այդ խաչքարը, մեր թարգմանի միջոցով այդ քուրդ երիտասարդներին խնդրեցի, որ հարցնեն, թե հարցնի, թե այստեղ մի խաչքար կար, ուր է մնացել, արևի վրայի կամուրջ խաչքարին ասացին, որ դե այստեղ լայնացնում էին արուն, եւ չիմացանք ինչ եղավ, հողի տակ անցավ, ինչ եղավ, չենք իմանում։ Հետո առանց հարցնելու փորձեցի ինքս գտնել, որտեղ մոտավորապես հիշում էի, որ մասում եմ տեսել եղերնի հուշարձան խաչքարը, եւ բայց տեսա, որ չեմ գտնում, էլի ստիպված մեր թարգմանին ասացի, սրանց հարցրու, այստեղ մի խաչքար կար, արդյոք իրենք էլ հիշում են, կամ ես եմ տեղը շփոթում։ Երբ որ ուրեմն խնդիրը բարձրացրեցինք, ասացին, հա, ճիշտ ասած, կար էստեղ մի խաչքար, դե մտածեցինք երևի խաչի ուրեմն գանձել կլինի, փորեցինք, մի 60 հատ գանգ դուրս եկավ, ասացինք մեր թարգմանի միջոցով, ասեց, սրանց ասա, որ եթե լավ հաշվեին, 105-ը պիտի լիներ, եւ նաեւ պատմեցինք, թե այդ ինչ խաչքար էր, ինչ դեպքի առնչությամբ էր կերտված, եւ մանրամասն, որ ինչպես են քրդերը պաշարել, ինչպես է հայերը դիմադրել, ինչպես են փապուշները վերջացել, ինչպես են վստահել քրդերի խոստումին եւ արձագանքը, լուր գլուխները կախ, ոչ մի ձայն, խոսելիք չունեն, այսինքն ինչ պիտի, հա, այսինքն նույնիսկ ոչ թե մեկ տարի առաջվա կատարած, ասենք, սակավաթի լուսանկարներ կան, որ ասենք 100 տարի առաջ Երվանդ Լալայանը կամ գերմանացի ճարտարապետ Բահմանը, Վալտեր Բահմանը, կամ տարբեր Թորոս Թորամանյանը ավելի Կարսի մարզի հուշարձանների մասով, Արամ Վրույրը նորից Կարսի շրջանի մասով, բայց ոչ թե որ արխիվային են մեզ համար եւ անգին են, ուրեմն այն լուսանկարները, որ 100 տարի առաջ են արվել, դառնում են արխիվային ուղղակի այն, ինչ որ մենք երեք ենք նկարել, իսկապես այն, ինչ որ մեզ հաջողվում է այսօր մի որևէ ճամփորդության ընթացքում տեսնել, ոչ մի երաշխիք չկա, որ դա հաջորդ տարի տեղում է լինելու։ Պարոն Կարապետյան, բացի եկեղեցիներից ու վանքերից, ինչպես նշեցիք, նախաքրիստոնեական հսկայական ժառանգություն ենք թողել Արևմտյան Հայաստանում, որոնք այսօր պեղվում են թուրքերի կողմից եւ գտածոները հայտնվում թանգարաններում տարաբնույթ, ինչպես կանխենք մեր պատմական ժառանգության յուրացման այս գործընթացը, կա ինչ-որ ելք։ Թուրքը նագետի կամ իրենց մշակույթի նախարարության ձեռքը, կոնե ես չեմ իմանում ճանապարհ, եթե կա, ես չեմ իմանում այն ճանապարհը, որով կարող են դրանց ձեռքը բռնել, բայց ուսումնասիրությունները, որ կեղծ գիտական են, չակերտավոր գիտական, իհարկե ճշմարիտ ուսումնասիրությունների հեղինակներ էլ կան, նա չէ, որ միայն կեղծ է եւ յուրացման միտումներով, երբեմն ասենք տեսնում ես, որ գրեթե ճշմարիտ է, ասենք,
Ուրեմն, բայց նրանք որ աղաղակող կեղծիքներ են պարունակում, ես կարծում եմ միայն հակառակ կողմի, այս մեր կողմի նույն խնդրին առնչվող ուսումնասիրություններով կարելի է եւ ինչպես իրենք են անգլերենով հրատարակում, նաեւ մեր կողմն էլ պիտի հայերենից բացի, հայերեն շատ կարևոր է, բայց հայերենից բացի այո, նաեւ անգլերեն հրապարակումներ պիտի լինեն, որպեսզի մերկացնեն եւ կշերեն, կշերքի մյուս կողմն էլ մի բան լինի։ Բայց հենց այդ պատմական հնագույն շրջանի հուշարձաններում է, որ այսօր Թուրքիան, այսպես ասած, բիզնես շահերը հետապնդում, տուրիստական վայրերը սարքել եւ մինչ օրս, այսպես ասած, հայ ժողովրդի հաշվին Թուրքիան հարստանում է։ Դե բայց ի՞նչ պիտի աներ։ Ուրիշ ինչի է ընդունա կամ ինչի՞ համարը եղերն արել։ Ինչի՞ մի ամբողջ բնիկ ազգ ցեղասպանել, որ տարածքը նվաճի։ Տարածքը տարբեր նպատակներով է պետության անհրաժեշտ, ոչ միայն մեր հանքերը շահագործելու, ոչ միայն մեր գետերի վրա հզոր ջրամբարներ ու հեքեր կառուցելու, նաև մեր մշակութային արժեքներ, հուշարձաններ ունենք, որ համաշխարհային ճանաչում ունեն, դրանք չեն կարող, եւ նույնիսկ այն 50-ականներին չեն կարողացել, չեն համարձակվել, այսինքն աղթամար կամ անի պայթեցնելը նույն վանալճի կղզիներից, ասենք լիմ անապատի վանքը պայթեցրել են, բայց աղթամար ուղակի չէին կարող, ոչ թե որ աղթամարի ճարտարապետությունն ու արվեստը Թուրքին գերել է եւ իր ձեռքը չի գնացել, նույն կերպ մոտենա, նրան չեմ հավատում անձնապես ես, ավելի ուղակի չեն համարձակվել եւ բախտի բերմամբ դրանք պահպանվել են փաստորեն, հիմա էլ մտածում են դրա ժամանակին չենք ոչնչացրել, դե ինչ կարելի է սրա հետ անել, դրա շահել, ինչու ոչ։ Իսկ այսօր վերականգնվում են բազմաթիվ հայկական հուշարձաններ Թուրքիայում, այդ միտումը կա, շատերը իհարկե աղավաղվում են բնական իրական տեսքը, այս մասին ինչ կասեք, ավելի լավ է վերականգնեն, թե թողնեն այնպես, ինչպես որ կա։ Վերականգնելը, օրինակ ես կողմնակից եմ, որ ավելի ամրակայ է, այսինքն եթե մի շենք մի ինչ որ վիճակում կա, արվի այն աշխատանքները, որ անհրաժեշտ է, որ այդ եղածը գոնե չփլի, որովհետև երբ որ ամբողջական վերականգնում են կատարում, տեսնում ենք, որ բաներ կա, որ օրինակ ասենք Անի քաղաքի պարսպապատին կար քաղաքի զինանշանը, որը արյուծի քանդակ է շրջանակի մեջ, եւ այդ արյուծի հետին պլանում պատի վրա խաչն է, այսինքն խաչը պահապանն է քաղաքի, խորհուրդը դա է, խաչի հատվածը, վերին հատվածը քանդվել էր, բայց բարեբախտաբար մեկից ավել տարբեր, դա Անին հայտնի տեղ է, շատերն են ժամանակին այցելել նախախորդային տարիներին, այսինքն դեռ 19-րդ դարի վերջերից, եւ լուսանկարներ շատ կար այդ պարսպի կանգուն հատվածը, հստակ երևում է ինչ տեսակ է եղել շարվածքը, պատի վերին մասում սև եւ նարնջագույն ծիրանագույն մոտարապես այդ գունային խաղով, ուրեմն խաչն են գծված, եւ այդ ամենը անտեսել պարս շար են արել, ոչ թե որ չեն ուզեցել խաչը վերականգնել պարզապես, խաչից զարհուրում են բարի զբունի մաստով, Տիգրան Հունես եկեղեցին, որ մեր ափից էլ հստակ տեսանելի է, իբր ամբողջական վերականգնում են արել, եւ բայց միայն այն պատճառով, որ եթե վեղարը մինչև վերջ վերականգնեն, դե վերջում էլ խնձորակի վրա պիտի ստիպված են խաչն էլ տեղադրեն, իդեպ աղթամարում էլ երկար ժամանակ խաչ չէին տեղադրում, եւ տեղադրել են, չենք էլ իմանում ովքեր, որտեղ դա տեղի ունեցել գիշերը, այսինքն ամեն դեպքում դա ինչ-որ մի մասնավոր նախաձեռնություն է եղել, եւ ճիշտ ասած մի քիչ էլ թեք, դե գիշերով արած գործը ինչ կլիներ, մի քիչ էլ թեք է տեղադրած, այսպես լուս աչքով չեն տեսել երևի չլանում, հա, իսկ Տիգրան Հունենցում այդ սարսափից, ուրեմն հերու մնալու համար, որ ստիպած չլինեն խաչ վերջում կանգնեցնել, թերի, ուրեմն մի տեսակ թեք լանջով կտրել են վեղարը, գիտական վերականգնման համաշխարհային պրակտիկայում նման բան չկա, նման ձևով կարելի է թերի թողնել վեղարի վերականգնումը, եթե օրինակ թեքության աստիճանը հայտնի չէր, կամ ինչ տեսակ ծածկասալերը էին օգտագործվել
հայտնի չէր, բայց եթե այդ ամենը հայտնի է, թեկությունն էլ կա, գազ միտեղ հասնես ու գմբեթը կտրես, ինչա թե եթե ավարտես, պիտի խաչել ստիպած լինես դնես։ Այսինքն ակնհայտ է, ուղղակի աղաղակող են երևույթները եւ մի քիչ էլ ժպիտ հարուցող, ինչ ասեմ, այսինքն որևէ եվրոպացի, որ թե ուզում են զբոսաշրջիկ բերեն, թե մյուս կողմից նաև իրենց խայտառակությունն են ցուցադրում, որտեղ զբոսաշրջիկը մի քիչ նյութին մոտ գտնվող, չեմ ասում անպայման ճարտարապետ եւ վերականգնող ճարտարապետ, մի քիչ նյութին մոտ գտնվողի համար մեծ հարցական է սա, ինչ են արել։ Պարոն Կարապետյան, մի փոքր ձեր մատենաշարի մասին խոսեք, երկու հատ օր արդեն լույս է տեսել, որն էր առաջինը եւ երկրորդը, մի փոքր ներկայացրեք։ Ուրեմն մենք 2015-ից սկսեցինք, նախաձեռնեցինք մի նոր գրքաշար, մենք մի քանի գրքաշարեր ունենք իրականում, բացի առանձին ուսումնասիրությունները տարբեր, մի ամենակարևորը իմ կարծիքով եւ անձամբ ինձ համար մի տեսակ ոնց որ ամբողջ կյանքում ինչ արել ես, չես արել, կարծես դրա հաշվետությունը լինի այդ գրքաշարը։ Տասնամյակներ արխիվային գրադարանային աշխատանքի արդյունքում հավաքած նյութ, տասնամյակներ գիտարշավներ, ճամփորդությունների ընթացքում դաշտային նյութեր հավաքած եւ այդ ամենի համադրմամբ, մեկտեղմամբ, ընդհանուր մշակման արդյունքում ծնվում են ուրեմն այն գրքերը, որ խորագիրը կոչեցինք Հայաստանի պատմություն։ Սկսած խորագրից ինձ համար շատ կարևոր է այս գրքաշարը, որովհետև ճիշտն ասած, թե խորթային տարիներին ակադեմիական գրքաշարը կոչվում էր Հայ ժողովրդի պատմություն, թե անկախ Հայաստանի օրոք նորից պատմություն հայոց, կարծեմ այսպես է վերնագրված, եթե չեմ սխալվում, բայց նորից երկիրը չի շեշտած, ժողովուրդը, այսինքն առաջի անգամ ենք սեղանին դնում մի գրքաշար, որ ուղղակի երկրի պատմությունն է ներկայացնում, ինքնաբերաբար նաև ժողովրդի եւ ոչ միայն հայ ժողովրդի, մեր տան մեջ եթե հույներ, ասորիներ, քրդեր, թուրքեր, ով որ ապրել է երբվանից, որ սկսել է ապրել մեր տան մեջ մեզ հետ միասին, ուրեմն նաև նրանց պատմությունը, որտեղ չեն կարողա չփակենք, որտեղ երկրի պատմությունն է։ Եվ ճիշտն ասած, միտեղ եթե մի բնակավայրում մի ասորերեն կամ հունարեն եւ կամ օսմաներեն որևէ այլ լեզվով, ասենց ասեմ, եթե արձանագրություն է հանդիպում, սա մեր հող ու ջրի պատմությունն է, չեն կարողա չփակենք, եւ ազնիվ չի եւ ճիշտ չի եւ գիտական չի, ուրեմն դրա համար համալիր ուսումնասիրություն է կատարվում։ Առաջին հատ օրը մի քիչ մտածում էինք մի 170 գավառ մոտարապես, որը պիտի լինի առաջին, այդ որ գավառն է, որ իրավունք ունի այս գրքաշարի առաջնեկը լինի։ Եվ իհարկե շատ երկար չենք մտածել, շատ արագ կողմնորոշվեցինք, որ դա պիտի լինի հայոց ծոր գավառը, որտեղ մեր նահապետը, հայկ նահապետը, մեր ազգի անվանադիր նահապետը, երբ որ հաղթեց Բելին ու տուն վերադարձավ, այն մեր հսկա երկրում այն կետը, ուր որ որոշեց իր հայոց առաջին տունը իդեմս իրեն հիմնի, դա հայոց ձոր գավառում է, այնտեղ կա Հայկաբերդը, Հայկաբերդի ստորոտին կա Աստվածաշեն գյուղը, իդեպ նույն անունով գյուղեր ամբողջ մեծ հայքում շատ կան, որ ասենք 2-3-4 տարբեր գավառներում նույն անունով, Աստվածաշեն անունով միակն է, եւ հենց Հայկաբերդի ստորոտին, ինչու, որովհետեւ հայկը ինքը նաեւ աստվածություն էր։ Այդտեղ տաճար էլ կար, չէ՞, Հայկաբերդում։ Հայկաբերդում երկու տաճարներ կան, մեկը բժշկության, մեկը խալդի, մյուսը Իրմուշինի աստվածներին նվիրված, երկու տաճարներ կան Բերդի տարածքում։ Բերդը իհարկե այն, ինչ որ խոսում ենք, Վանի թագավորության ժամանակաշրջանի ժառանգություն է, բայց ամենայն հավանականությամբ ավելի հին հնուց էր այդ վայրը կարևորված է եղել, եւ պատահական չի, որ այդ Բերդի ստորոտին, ուղղակի այս բլուրի ստորոտին եղած գյուղն է կոչվում է Աստվածաշեն, սա հայկի պատվին է, ուրիշ բան չի։ Երկրորդ հատորը, առաջին հատորը լույս տեսավ 15 թվականին, ես մեծ հույսով էի, որ մեր հնարավորությունները մինչև 3 հատոր տարեկան արտադրողականություն, այսպես ասեմ, այդ սահմանի մեջ է, բայց ցավոք սրտի նույնիսկ
16-ին եւ 17-ին նույնիսկ 1 հատ օր չեն հրատարակել եւ միայն այս տարվա սկզբին փաստորեն արդեն լույս տեսավ երկրորդը, Սալմաստ գավառին նվիրված արդեն եւ իհարկե մշակույթի նախարարության հովանավորությամբ եւ պետպատվերի շրջանակներում ընթացքի մեջ է արդեն հանձնեցին տպարան նաեւ երրորդ հատորը Արծկե գավառին նվիրված։ Շատ շնորհակալություն պարոն Կարապետյան հանգամանալի զրույցի համար։ Ուրախ եմ, որ մեզ հյուրն եք։ Շնորհակալություն, այսօր այսքանը կհանդիպենք։